101 մոլորակ լրատվական ծառայությունը ապրիլի 24-ին կաշխատի հատուկ ռեժիմով։ Կեսգիշերն անց օրը փոխվելուն պես ֆորտունան կհեռարձակի ջահերով երթը մարզկենտրոնում և ոչ միայն։ Ինչ փորձեցին վերացնել մեր ջահը, մտավորականության սերուցքն ամբողջությամբ այդ գիշերն է։ Այսօր դուք ջահեր եք վառել, չկա մեզ պահ, չկա կործանում։ Առավոտյան ժամ 8-ին առաջին թողարկման օրը կսկսվի պահանջատիրական երթով։ Հաջորդ թողարկմանը մոլորակը կպատմի այն մասին, թե որ երկրները ճանաչեցին ցեղասպանությունը, ինչպես պատմություն դարձավ 100-ամյա տարելիցը։ Ջենոցիդ։ Մեկ այլ թողարկմամբ մոլորակը կպատմի Վանաձորի Նարեկացի եկեղեցում տեղի ունեցած բացառիկ համերգի մասին։ Պահանջատիրական երաժշտությունը կհնչեցնեն Վանաձորի կամերային երգչախմբի ներկայացուցիչները։ Հինգերորդ թողարկմամբ մոլորակը կպատմի մեկ այլ բացառիկի մասին Լոռու մարզկենտրոնում աննախադեպ համերգով հանդես կգան էստոնական ազգային արական երգչախմբի ներկայացուցիչները, պահանջատիրության ձայնը հնչեցնելով ի հիշատակ 1.5 միլիոն անմեղ նահատակների։ Մոլորակի գլխավոր թողարկումը, ամփոփելով այս ամենը, կներկայացնի նաև մարզի խոշոր համայնքներում տեղի ունեցած արարողությունների մանդրամասները։ 101 մարզայինի մոլորակում ողջ օրը։